Ողջույն բոլորին, այսօր պատրաստում եմ քաղցր շերտավոր եւ անչափ համեղ հրաշք փախլավա։ Մինչ խմորի պատրաստումը գոլ ջրի մեջ 100 մլ գոլ ջրի մեջ ավելացնում եմ 1 թեյի գթալ խմորիչ, խառնում եմ, ավելացնում եմ 1 թեյի գթալ ալյուր, եւս լավ խառնում եմ եւ դեռ թողնում եմ եւ արդեն սկսում եմ պատրաստել խմորը։ 500 գրամ ալյուրին ավելացնում եմ աղ, մի պտղուն ծաղ, ավելացնում եմ 150 գրամ կարագ, մանրացնում եմ։ Ավելացնում եմ 3 ձու։ Խմորը դեռ չեմ խառնում, չեմ հունցում, թթվասերին ավելացնում եմ կես թեյի գթալ սոդա, խառնում եմ, ավելացնում եմ այս զանգվածին, մի փոքր այսպես խառնում ենք եւ ավելացնում եմ խմորիչը։ Այստեղ 500 գրամ ալյուր էր, ես օգտագործեցի այստեղ 500 գրամ ալյուր եւ աստիճանաբար կավելացնեմ 300 գրամ ալյուր եւ կհունցեմ լավ փափուկ խմոր։ Վերջ խմորը պատրաստ է, փակում եմ սննդային թաղանթով, վրայից սրբիչով եւ ուղարկում եմ տաք տեղ 1 ժամով։ Միջուկի համար 600 գրամ ընկույզը մանրացնում եմ, ավելացնում եմ 450-ից 500 գրամ շաքարավազ եւ 1 թեյի գթալ հիլ։ Այս ամենը լավ խառնում եմ եւ միջուկը պատրաստ է։ Այս 100 գրամ ընկույզը դեռ թողնում եմ։ Խմորը կիսում ենք 12 մասի, 2 մեծ գնդեր, ավելի մեծ, դա կլինի փախլավայի տակի եւ վրայի մասը եւ 10 փոքր։ Ես այստեղ կշեռքով կկշռեմ եւ արդեն կսկսեմ պատրաստել փախլավան։ Սա էլ նախապատրաստած ձևամանն է, սովորական ստանդարտ չափի ջեռոցի ձևաման է, վրայից քսել եմ կարագով եւ արդեն կսկսեմ, կբացեմ առաջին շերտը, դա մեծ գունդն է, առաջի շերտն է փախլավայի։
Առաջին շերտը կսում եմ հալեցրած կարագով, ընդհանուր մեզ պետք կգա 250 գրամ հալեցրած կարագ։ Երկրորդ շերտն եմ բացում, արդեն բաց բարակ խմորը տեղադրում եմ ձևամանի մեջ առաջին շերտի վրա եւ վրայից միջուկը։ Եվ այդպես գնում եմ մի շերտ խմոր, վրայից միջուկ, մինչև 11-րդ շերտը։ Սա վերջի շերտն է, մեծ գունդը բացում ենք զգուշությամբ, որ չպատրենք, որ փախլավան գեղեցիկ ստացվի։ Տեղափոխում եմ ձևամանի մեջ, եզրերը փակում եմ, կպցնում եմ իրար։ Կտրատում եմ քանոնի օգնությամբ շեղանկյունների մակերեսորեն, շատ խորը չեմ կտրատում, այսպես ինչպես ցուցադրում եմ տեսահոլովակում։ Երկու ձևի դեղնուցին ավելացնում եմ մի փոքր կաթ եւ վրայից փախլավան քսում եմ այդ դեղնուցներով։ Առանձնացրել էի 100 գրամ ընկույզ եւ այս շեղանկյունների վրա գեղեցիկ շարում եմ այս ընկույզները։ Նախապատրաստած գեղեցիկ փախլավան ուղարկում եմ նախապես տաքացրած մինչ 160 աստիճան ջեռոցը 20 րոպեով։ Հետո հանում եմ, կտրատում եմ այսպես արդեն կտրած նշած տեղերով եւ լցնում եմ հալեցրած կարագը։ Եվ եւս ուղարկում եմ ջեռոց մոտավորապես 30-35 րոպեով։
Վերջ փախլավան իմ մոտ թխվում էր 50 րոպե, վրայից արդեն կպատեմ, կլցնեմ մեղրը, 500 գրամ մեղրը եւ պատրաստ է, թողնում եմ մի քանի ժամ եւ հետո արդեն կարող ենք մատուցել այս համեղ քաղցր խմորեղենը։ Մաղթում եմ բոլորին բարի ախորժակ, բաժանորդագրվեք իմ ալիքին, լայք դրեք, եթե հավանեցիք այս բաղադրատոմսը, մինչ նոր հանդիպում։